Առանց այնպիսի մարդկանց, ինչպիսին ես եմ, որոշ երկրներ չէին կարող տանել լուրջ պատերազմներ, ես կարողանում էի շրջանցել այնպիսի մանր խոչընդոտներ, որոնք հետագայում պրոբլեմներ չեն առաջացնի։ Մեր գործում կա երեք տեսակի գործարք. սպիտակ, այսինքն օրինական, սև ապօրինի, ինչպես նաև իմ ամենասիրված գույնը, մոխրագույն։ Պատահում էր, որ այնպիսի բարձ սխեմաներ էի մշակում, որ ես ինքս չէի հասկանում, դրանք օրինական են, թե ապօրինի։ Որպեսզի օրինապահները ոչինչ չհասկանան, ես հաճախ օգտագործում էի կոդավորված անուններ. Հրթիռային համակարգ, մայրիկ, հրթիռները, երեխաներ, Կալաշնիկովի ավտոմատը, հրեշտակներ։ Ա, սա Յուրին է։ Այո, դե, հա, Ռաուլ, Ռաուլ, քո հրեշտակները կժամանեն վաղը։ Քեզ նույնպես ալելույա։ Դե լավ։ Եվ ընդհանրապես, իմ մեթոդներով ամենաբարդ իրավիճակները վերածվում էին խաղուպարի։ Ինչ։ Մի րոպե, մի քիչ դանդաղ ասա։ Ես քեզ չեմ հասկանում։ Ինչ, ինչ է նշանակում մղոնի վրա են։ Նրանք գիտեն որտեղ ենք, նրանք որտեղ են։ Ինչքան ժամանակ ունեմ։ Քիչ ինչքան, ավելի կոնկրետ ասա։ Գրողը տանի։ Փորձենք փախչել։ Զրանով։ Յուրի, մենք պետք է շուտ փախչենք։ Ոչ, ոչ ոք ոչ միտեղ չի փախչում։ Դանդաղ ընթացք, ամենադանդաղը ինչ ժամանակ է պետք։ Յուրի, լսի, հանեք այս փալասը այստեղից։ Ինձ նավի ուրիշ անվանում է պետք։ Ինչ որ բան, նույն կարգի։ Դու մտիկ զամբյուղի մեջ, մենք անունը փոխում ենք։ Շուտ արա։ Այո, պետք է ստուգել։ Երբեմն անունը դա ճակատագիր է։ Իսկ ավելի կարճ անուն չկա։ Ես հաճախ էի փոխում նավի կամ ինքնաթիռի անունները, բայց ոչ այսպիսի սեղմ ժամկետներում։ Կարող ատանի մոտենում է։ Ոնց կոնո տարերո K-O-N-O, լավ, հասկացա, կոնո, K-O-N-O, ինչ դրոշով, հոլանդական, հասկացա, հոլանդական դրոշ մանարի։ Շուտ արեք, թե չէ ակուլաների կեր կդառնաք, Յուրի, հոլանդական չկա, ինչ, բելգիական կա, ինչիս է պետ, կոնոն գրանցված է Նիդերլանդներում։ Ֆրանսիական դրոշկա։ Հետո շուռ ենք տալիս, ստացվում է հոլանդական։ Գիտես, լրիվ եղբորդս քաշել։ Ասում են, յուրաքանչյուր մարդ իր գինն ունի, բայց յուրաքանչյուրը չէ, որ դա գիտակցում է։ Ինտերպոլի աշխատակից Ջեք Վոլենտայնին հնարավոր չէր գնել։ Համենայն դեպս փողով, Ջեքը ձգտում էր փառասիրության։ Այո, սա Կոնոն է, ոչ թե Կրիստոլը։ Կոնո, K-O-N-O։ Նավը մաքուր է։ Մաքուր? Տեսքիս չէի ասի, բարձրանում եմ նավատոր։ Զանգի ասա, որ Կրիստոլը տեսել են հյուսիսային ափերում։ Նույնիսկ հանդիպելով այսպիսի ագենտների հետ, ես հասկանում էի նրանց մեթոդները։ Սովորաբար զինամթերքով լի արկղների վրա ես գրում էի գյուղատնտեսական ապրանքներ։ Ես երբևէ չեմ հանդիպել այնպիսի աշխատակցի, որը կբացեր այն արկղը, որի վրա գրված է ճառագայթված թափոններ։ Իմ ամենասիրված մեթոդը դա հին կարտոֆիլի և տրոպիկական ջերմության համադրությունն էր։ Հտում է։ Սեր, Կրիստոլը նկատել են հյուսիսում։ Իսկ ամենակարևորը նա է, որ ես վճարել եմ մեկին հետախուզությունից, որպեսզի վերջինս տարածի կեղծ ինֆորմացիա։ Գնացինք։